տեսեք, բազմաթիվ պետություններ, որ ԱՄՆ-ի հետ հարաբերությունների մեջ են, պիտի հաշվի առնեն, նաև մենք պիտի հաշվի առնենք, որ կա այսպես կոչված ապակի առաստաղը։ Ապակի առաստաղը սոցիոլոգիական տերմին է, որ նշում է, որ կարծես թե երևում է հեռանկարը, կարծես թե առաստաղ եւ հեռանկարը երևում է, կարծես թե արգելք չկա, բայց ապակի է, որը քեզ խանգարելու է հասնել այդ գագաթին եւ ամրության տեսանկյունից եւ այլն եւ այլն։ Կա նաեւ ասիացիների դեպքում, հա, բամբուկե առաստաղի իրողությունը, որ միջին օղակում շատ են, բայց երբևիցե առաջատար դիրքերի միջազգային կառույցներում թույլ չի տրվում։ Լավ աշխատող է միջին օղակի, բայց ապակի առաստաղի ֆենոմենը շատ կարեւոր է եւ կարեւոր է նաեւ ինքնախաբեության մեջ չընկնելը։ Դա անչափ կարեւոր է։ Այսինքն դու չգերագնահատես քո հնարավորությունները ԱՄՆ-ի հետ հարաբերությունները զարգացնելու գործընթացում։ Ինչպիսին է լինեն օրինակի համար հայ-ամերիկյան հարաբերությունները, թուրք-ամերիկյան հարաբերությունները ավելի նախապատվելի են։